Երևան, ապրիլի 13, Պարի միջազգային օր։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում Կամուրջ մշակութային կենտրոնը ներկայացնում է Ծաղկունք միջազգային 10-րդ հոբելյանական փառատոնը։ Այս տարի փառատոնը կնշվի աննախադեպ մասշտաբներով։ Լինելու է մեկ փառատոն, 4 մեծ բեմ, մեկ միասնական տոն։ Հանդիպում ենք մարտի 28 Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն, ապրիլի 13 Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոն, ապրիլի 17 Վրաստան, Վասո Աբաշիձեի անվան կոմեդիայի եւ դրամատիկական պետական թատրոն։ Ուշադրություն! Չորրորդ հոբելյանական համերգը կկայանա Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքի Մոս պրոդյուսեր հայտնի համերգասրահում։ Երեկոն ձեզ համար կվարի Ռոման Բաբայանը։ Եկեք միասին դառնանք այս բացառիկ տոնի մի մասը։ Տոմսեր կարող եք ձեռք բերել Event Hub կայքից։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Փառատոնի գլխավոր հովանավոր Էմանուել Travel։